Հայաստանում գործարկվում է թվային ինքնության և վավերացման նոր համակարգ։ Իմ ID-ի գլխավոր տնօրեն Կարեն Մկոյանի և SKID Solutions-ի գլխավոր գործադիր տնօրեն Կալև Փիլի ստորագրությունները սկիզբ դրեցին նոր համակարգի գործարկմանը։ Իմ ID-ն թույլ է տալիս քաղաքացիներին հեշտությամբ հաստատել ինքնությունը, օգտվել էլեկտրոնային ստորագրությունից և ստանալ հասանելիություն ինչպես պետական, այնպես էլ մասնավոր ծառայություններին։ Իմ ID-ի գլխավոր տնօրեն Կարեն Մկոյանի խոսքով աշխատանքները մեկնարկել են մեկ տարի առաջ։ Իմ ID ընկերությունը և SKID Solutions ընկերությունը այսօր մեկնարկում են ռազմավարական համագործակցություն՝ կյանքի կոչելու Իմ ID mobile app նույնականացման հավելվածը։ Այդ հավելվածը հիմնված է շատ ճանաչված SplitKey տեխնոլոգիայի վրա և կներդրվի Իմ ID-ի կողմից ստեղծված ենթակառուցվածքների վրա։ SKID Solutions-ի գլխավոր գործադիր տնօրեն Կալև Փիլի խոսքով գրեթե ամեն տեղ հարկավոր է վստահության գործոնը և թվային նույնականացման մասսայական օգտագործումը կապահովի սպասվելիք մակարդակը։ Digitalize processes. Սա ցանկացած վայրում թվայնացման գործընթացի անհրաժեշտ մասերից է։ Պետք է նույնականացնել այն գործող անձանց, որոնք թվայնացման պրոցեսի մեջ են, հատկապես երբ բարձր մակարդակով է ընթանում թվայնացումը։ Գրեթե ամեն տեղ հարկավոր է վստահության գործոնը։ Օրինակ, առողջապահական ոլորտում շատ մեծ նշանակություն ունի անձերի նույնականացումը, և դրանց միջոցով կարողանում ենք հասկանալ նաև մտադրությունները։ Իմ ID-ն համագործակցում է պետական տարբեր կառույցների հետ։ Նախատեսվում է նաև ապահովել թվային անվտանգություն՝ համակարգը ավելի վստահելի դարձնելու համար։ Բացի հայաստանյան շուկայից, ծառայությունները հասանելի կլինեն նաև երկրի սահմաններից դուրս, ապահովելով միջազգային ներգրավվածություն։ Մեր գործունեությունը ռեգուլացվող գործունեություն է, այսինքն մենք անընդհատ կապի մեջ ենք և մեր նախագծերը սիրով կիսվում ենք պետական մարմինների հետ, թե անվտանգության առումով, թե ապագայամետ ինչ-որ նոր բիզնես հնարավորություններ, նոր հնարավորություններ ստեղծելու նպատակով։ Իմ ID-ի գլխավոր տնօրենը հույս է հայտնում, որ բաժանորդները կմիանան նոր գործարկված համակարգին ավելի հեշտ, հասանելի և ապահով մակարդակում։ Նմանատիպ հնարավորությունների մի մաս արդեն կա Mobile ID-ի միջոցով, Իմ ID eSIM-ի միջոցով։ Մենք իրականում երկու ուղղությամբ ենք աշխատում, հա, առաջին ուղղությունը, որ նախ շատացնում ենք այն տեղերը, որտեղ որ կարելի կլինի օգտագործել Իմ ID համակարգը, խիստ նույնականացումը, էլեկտրոնային ստորագրությունը, և մյուս կողմից նաև շատացնում ենք բաժանորդների քանակը։ Կալև Փիլը շեշտում է, թվային ինքնության նոր համակարգը կբարձրացնի պետական կառավարման արդյունավետությունը և կդարձնի Հայաստանն ավելի մրցունակ թվային ապագայի ճանապարհին։ Հազվադեպ է լինում, որ աշխարհում այսքան ընդհանրություն ունեցող մշակույթների եմ հանդիպում։ Շատ ուրախ եմ հանդիպել Իմ ID-ի թիմին, քանի որ մենք միանման հայացքներ ունենք ապագային։ Շատ ուրախ եմ, որ այն, ինչ անում է Իմ ID-ն, նման է մեր աշխատանքին։ Առաջիկայում SKID Solutions-ի թիմը կրկին կժամանի Երևան, ներկա լինելու և աջակցելու Իմ ID-ի կողմից Digital ID App հավելվածի ներդրման աշխատանքներին, իսկ համակարգը պաշտոնապես կգործարկվի հաջորդ տարվա առաջին կիսամյակում։